Բարիկեսոր, եթերում ու ամբել լրատվականն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանը հավատարիմ է ասոցացման նորակարգին, այս մասին հայտարարել է վարչապետ Ղարիբաշվիլին, Վրաստան Եվրամիության 7-րդ նստաշրջանից հետո ընդլայնման և հարևանության քաղաքականության անձնակատարի և արտաքին քաղաքականության և անվտանգության քաղաքականության հարցերով Եվրամիության բարձր ներկայացուցիչի հետ կայացած մամուլի ասուլիսում։ Ասոցիացիան խորհուրդ կառավարության ղեկավարը նշել է, որ որոշ քաղաքական կուսակցություններ չեն մասնակցում այս գործընթացին։ Ժոզեֆ Բորելի խոսքով Եվրամիություն Վրաստան ասոցիացիան խորհրդի նիստը ցույց է տալիս, որ Եվրամիության հետ հարաբերությունները որակապես բարձր մակարդակի են անցել և Վրաստանը ամուր կանգնած է եվրոպական ճանապարհի վրա։ Ասուլիսում ընդգծվել է Եվրահանձնան ժողովի 12 կետերի կատարման և այս կեր բոլոր քաղաքական ուժերին ներգրավելու անհրաժեշտությունը։ Եվրամիությանն անդամակցելու հերանկարը և կարգավիճակի տրամադրման ուղղությամբ ձեռնարկվելիք արդյունավետ քայլերի քննարկման այն հիմնական հարցերն էին, որոնք քննարկվել են Վրաստանի վարչապետի և Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի խորհրդի նիստից առաջ կայացած դեմառդեմ հանդիպմանը։ Իրակլի Ղարիբաշվիլի խոսքով եվրոպական հերանկարը, որը երկիրը ստացել է հունիսին, ուժեղ մոտիվացիա է և նույն ժամանակ մեծ պատասխանատվություն Վրաստանի համար։ Կառավարության ղեկավարը ասել է, որ Վրաստանում առկա քաղաքական բևեռացումը լուրջ մարտահրավեր է երկրի համար և այդ հարցը պետք է լուծվի։ Կողմերը քննարկել են նաև տարածաշրջանում անվտանգության միջավայրը և Վրաստանի օկուպացված տարածքներում տիրող իրավիճակը։ Ժոզեֆ Բորելի սոցցանցում արձագանքել է հանդիպմանը և նշել, որ Եվրամիությունը կաջակցի Վրաստանին իր եվրոպական ճանապարհին։ Վրաստանի կառավարության ղեկավարի հետ հանդիպմանը արձագանքել է նաև ընդլայնման և հարևանության քաղաքականության եվրոպական հանձնակատար Օլիվեր Վարհեյը։ Նրա խոսքով վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ հանդիպմանը քննարկել են եվրոպական ճանապարհին Վրաստանի կողմից ձեռնարկվելիք հետագա քայլերը և արևելյան գործընկերության տնտեսական և ներդրումային ծրագրի գործնական իրականացման գործընթացը։ Բրյուսելում Վրաստան-Եվրամիության ասոցիացիան խորհրդի շրջանակներում արտաքին գործերի նախարար Իլիա Դարչիաշվիլին հանդիպել է Եվրախորհրդարանի պատգամավոր Պետրոս Աստուրևիչի հետ։ Վրաստանի առաջին դիվանագետը եվրոպացի պատգամավորին տեղեկացրել է Եվրահանձնաժողովի հանձնարարականների իրականացման գործընթացի առաջընթացի մասին։ Ընդգծվել է այդ գործընթացում Եվրախորհրդարանի աջակցության և Վրաստանի արդյունավետ համագործակցությունը Եվրախորհրդի հետ։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 3-ին, հաճելի օր եմ մաղթում։